Դա պես կարուզարշավը ինքը հետաքրքիր էր, ուղղակի բևեռացումն էր շատ ընդհանուր հասարակությանը կարողացան երկու բևեռի շուրջ տրամադրել, որը ես սխալ էի համարում և դարանից ա գալիս, որ լրատվական ամբողջ դաշտը, քանի որ տիրապետում են այդ պետական և մարդկանց ձեռքին, ովքեր այսպես ասած երկու բևեռ են ձևավորել, դա համար դժվար էր բոլորի համար, որ կարողանար այդ պատմեշը բացել. Ուղղարությունները դարձա առաջինը, երկրորդը ընթացիկ ընդհանուր կար ժամանակա 12 օրում չես կարա ամբողջ հանրապետությունը Վարշավ տանես, որ քո ծրագիրը ներկայացնես հասարակությանը և այլն։ Դժվարություններ մի շատ կար, բայց դեն հաղթահարել ենք, թողենք ժողովրդին, ժողովուրդը կորոշի։ Հիմա ասել, որ ինչ-որ մի քաղաքական ուժ ինքը ֆալորի տա, ես չէի համարի։ Հա, խնդրեմ, հայրիկուս։ Բավական նորմալ չէ քաղաքականության ու առողջության հաղթարարության դեպքում շատ առաջանում եւ այսպես քաղաքական օրգանիզմ չէ, որ բայց մի քանի համիմունդներ բավական դիտումներ հաղթարարելու համար մարդկանց դրամատիզացիան։ Ինչ սույթ զարշավը դրամատիզացիան են ձեզ այն տալու եւ այն արդյոք խոչընդոտներ կամ այսպեսացում եղան այն պիտի բանել, որ քիչ լուսաբանել կամ առասարակ կողմնախալություն դրսե, որ են միջազգային միջոցները թե համարում են, որ այս ընտրած պայքարը, այսպես ասած, այս փուլում կարուզարշավի հավասարության բանել։ Այդ խնդիրը նաև, որ դուք ձևակերպում եք, որ ձեզ գիտեին, ձեզ վաղուց գիտեին քաղաքական դաշտում, այդքան էլ է ձև չի, քանի որ 20 տարի հակակարոստություն ա տարել Բաբայանի դեմ այդ գործով իշխանությունները, այն ժամանակվա 99 թվականից սկսած, միատ մտնոլորտ էին ստեղծել քարոշական ամբողջ այդ դաշտում, որ պարոն Բաբայանը բեհրեշա ինչա մարդաուտում, հասկանում եք, և դա կոտրել և փորձել փոխել այդ ամբողջը դժվար էր, ես չէր, քանի որ այն ստերը, որ վերագրել էին իրանք իրանց, իրանք խնդիրներ էին լուծում, ասենք, ոչ մեկը Հայաստանում չգիտեր, չէ, որ 92 թվականի պարտությունից դու ես վերցրել պատերազմը ու բերել ժողովրդի նախտանակի, ով գիտեր Հայաստանը, ոչ մեկը, ներկայացնում էին, ում ասես, բացի քեզնից, կանոնը չկար, բացի քեզնից բոլորը կային, բայց դուք գիտեք, որ բանակը դա ղեկավարում է վերջիկալ իշխանությունը, վերևից նստած ա եղել պարոն Բաբայանը, ամբողջ օպերացիա կմշակել, իրագործել և արել ենք, ով Հայաստանում իմացել դրա մասին, ով գիտեր, ոչ մեկը, խի՞, ոչ մեկի ձեռնատու չեն։ Եվ նմանատիպ մի շարք հարցեր, հա, երբ որ խոսում ես իրավական դաշտից, սարմացած երեսից են նայում, կամ կրթության ոլորտից նայում են երեսին, ինչի որտեղ ինչի մասին ա խոսում, բա մեզ ներկայացրել են որպես հրեշ, հասկանում եք, այդ ֆոնի վրա փոխել այդ մթնոլորտը, այդքան էլ է չի, մեզ այնս կախված այնուամենայնիվ արել ենք, փորձել ենք ճշմարտությունը ներկայացնել հասարակությանը, այն ինչ ես խոսել եմ, այն ինչ ես արտահայտել եմ, ամեն մի ստորակետին պատասխանատու եմ, և ոնց որ դուք տեսնում եք, որևից է մեկը բերան չի բացել, ասել է ձեր չի, հասկանում եք, մեզ այս կախված արանք, հիմի ժողովրդի ինչ որոշում կկայացնի, մենք ամեն դեպքում ես ասել եմ շնորհակալ ենք, կվստահեն մեզ, կվերցնենք բանակը, հզոր բանակը կառուցենք, չեն վստահի, էլի շնորհակալ ենք, ինչ պիտի անենք, ասինքն չեն ցանկանում մեզ ցանը բեռի տակ դնեն, ասում են ձեր համար ապրեք, այդքան։ Պարոն Բաբայան, շատ է խոսվում այդ բանակի այս պահին պատերազմից հետո բարալքված լինելու մասին, այ ինչ է պետք մեզ բանակը ոտքի կանգնեցնելու և ինչու չէ նաև անցնել հաղթանակների։ Ես ներկայացրել եմ ինչա պետ, բայց եկեք մի քիչ անկեղծանանք, հասկանում եք, մենք 25 տարի պատերազմից հետո բանակ ենք կառուցել պետության ժողովրդի
հարկատույի գումարը դրել ենք բանակում 25 տարի, անդ մեջ, ու ասել ենք, որ մենք ամեն հազոր բանակն ենք։ Պատերազմը սկսվում է, 3 օրվա մեջ մենք հասկանում ենք, որ մենք պարտվում ենք։ Հասկանում եք այդ ինչ է։ Ու ոչ մեկ չի ուզում պատասխան տա։ Ինչի մասին եք խոսում, ժողովուրդ։ Բանակը պիտի կառուցի, բանակը նրանք չեն, ովքեր հիմի վեր են, ես բացատրել եմ, ժողովուրդները ոչ մի դեպքում չեն պարտվում։ Պարտումը կառավարողը, ղեկավարողը, այդ մարդիկ իրանց տեղում չեն եղել։ Այդ ուղեղը, որ պիտի աշխատեր պատերազմը, դա ոմանց ես բազմից իմ ելույթներում ասել եմ, որ դա շախմատ է, դա ուղեղով են ղեկավարում, ոչ թե բազուկով, ոչ թե զենքի քանակով, ոչ մի բանով։ Զենքի քանակը, զենքի որակը, դա կորուստների մասին է խոսում, մեծ կորուստ ունես, թե փոքր կորուստ, բայց կառավարելը, տակտիկան ընդունելը, ռազմավարություն ընդունելը, դա պետք է ղեկավար կազմը կարողանար ցանկացած վիճակում տակտիկան փոխի, ուրեմն փոխի այն ռազմավարությունը, որ հակառակորդին հնարավորություն չտաս, որ ինքը թելադրողի դերում լինի, դու պետք է անցնես դրան, այդ թելադրողի դերում պետք է անցնես, եւ այլն, եւ այլն, մարդկանց ստացել է, որ իրանք արդեն հասուն են եւ կարող են ֆրոնտ ղեկավարել։ Ես էլ ձեզ ասել եմ բազմիցս, մի անգամ որ ասել է կոլխոզի նախագահի գեներալի հագուստով, բոլորը նեղացել եք, որ բա ես ինչ ասում, քիա մեզ գեներալներին տես վիրավորում։ Հիմի այդ արդյունքը 25 տարուց հետո 3 օրում ասել, որ մենք պարտվում ենք, այդ արդյունքը ձեզ ոչ մի բան չի ասում։ Այսինքն բանակը մենք պիտի կառուցենք պրոֆեսիոնալ 20-ից 30 տարեկան։ Այդ ձեզականը ներկա։ Պետք է 3 երրամշակային զբոսներ տանենք, միամից պատրաստենք, տանենք այն բաց դիրքերը լրացնենք, դրանցից ընտրենք կամավոր պրոֆեսիոնալ բանակ, բարձր աշխատավարձով եւ այլն, եւ այլն, եւ այլն, իր բոլոր լիգոդներով մեր կարողանանք դառնալ իսկ կարճ ժամկետում պրոֆեսիոնալ բանակ ունենալ եւ սպայական կազմը, լուրջ սպայական կազմի հետ աշխատել, փորձել հասկանալ, ովքեր են ունակ փոխվել, կատարեն, հասկանան, որ բանակը ոնց է լինում, ովքեր ունակ չեն, հեռանան բանակից։ Սա է մեր մոտեցումը։ Բավականաչափ ձեզ պարտության հիմնական պատճառը դավաճանությունն է, սա դրամատարությունն է, թե բարդությունն է։ Գլխավոր պատճառը դա ռազմական գերատեսչության ամբողջ բեռնախավն էր։ Դա է լինում պատճառը։ Ժողովուրդ, ես դա համար օրինակ եմ բերել, եթե որևէ մեկին ձերքա տալիս ասել քաղաքական ղեկավարությունը, դավաճանություն, բառակապակցությունը, ես չեմ ընդունում։ Որտեղ ռազմական գերատեսչությունը 92 թվականին եղել է ռազմական գերատեսչությունը, կոմանդոսը ղեկավարել է Ղարաբաղի տարածքում, Սարգսյան Վազգենը ղեկավարել է Հայաստանի ամբողջ նախարարությունը, ճիշտ է։ Ես ձեզ հասարակ հարց եմ տալիս, օգոստոս ամսին, երբ որ մենք արդեն լրիվ 48% Արցախից են կորցրած, արձվաշեն եւ ինչի են այդ մարդիկ հրաժարական տվել, դուք զարմանում եք, ասում եք ես ինչ ասում, հա օգոստոսի 16-ին այդ նույն հեռուստատեսությունով Սարգսյան Վազգենը ելույթանում հրաժարական տալիս, այնուհետև կոմանդոսը միջև է տալինում գնացած ջերմուկ, վիճակը են չի լինում, ու միտինգները Հայաստանում եւ հրապարակից բերում են Մանուկյան Վազգենին, Մանուկյան Վազգենը հետ բերում է Քոչարյան Անդոյին, եւ պաշտպանության նախարարը դառնում սեպտեմբեր ամսին Մանուկյան Վազգենը։ Արցախում ես լինելով տեղակալ մնում եմ այն վրա, որը ճերաման չես կարա ցույց տաս, որ ինձ նշանակել են այդ պաշտոնին։ Այնուհետև 5 ամսից մեզ պետք է լինում մինչև փետրվարի 19-ը վերախմբավորել, վերակազմակերպել եւ այլն, ու դրանից հետո սկսել հաղթարշավը։ Դրանից հետո մեր քաղաքական, ռազմական, բոլոր
ղեկավարությունը ասում ան այս հետո գլորվելով գնաց, ոնց որ այդ սանկա էր նստած գլորվելով գնաց, գիտես քե այնտենց միջ ձևակերպել, դու չեն կարող ասել որ պարոն Բաբանն է եղել, պետք չի դա ասել, բա իրանք են Չինգիզխանի թոռները եկել են հաղթել, հասկանում եք, դամա որ ես խոսում եմ բերաններիդ, ասում եմ փակեք վերինգեք, դուք ասում եք ես խի ասենց ասում հերիք եղա, բոլ եղա, բար 27 տարի ժորդի, խեր խապում բարա։ Ասեք էլ, Մանուկյան Վազգենը 93 թվականի, մայիսի 10-ին հրաժարական է տալիս, գնում է, սրտի հիվանդության Ֆրանսիա։ Հայաստանի Հանրապետությունը այն տարածքները, որ ազատագրված է եղել, Աղդամ, Մարտակերտի շրջան, Ֆիզուլի, Ջաբրայել, Գուբատլու, Հայաստանի Հանրապետություն չի եղել նախարար, գիտեք դրա մասին, եղել է պաշտոնակատար շտաբի պետը Նորադ Գյորգիևիչ, պաշտոնակատար, Հայաստանը տանպես չի ունեցել նախարար, ձեզ ենքան են խապել, որ ես ինչքան ճշմարտությունից խոսեմ չեմ կարող ասել, ասկանում եք, դրա համար երբ որ խոսում ես, այն օրը ասում եմ Զինևիչը 93-ին հեռացրել եմ, եկել աստեղ 94-ին ադրբեջանցին նորից պատերազմը սկսվում, հա, 93-ի դեկտեմբերի 27-ին սկսվում է արձակումները, Զինևիչը լինում է Հայաստանում, այնուհետև գալիս է Ջաբրայելի ուղղությամբ, դիրքերը չեն կարող պահել, հետաքաշվում եւ այլն, այդ դեպքերից հետո գալիս է իմ մոտ խնդրում, որ նորից գա իմ մոտ ծառայ, բայց չորրորդ իշխանությունը գրում ասում է, բայց որ մարդ չի եղել, բայց Զինևիչը ինչ արել, Զինևիչը Աղդամի օպերացիայով հրաժարվել է ստորագրի թղթի տակ, համարելով որ օպերացիան չպետք է լինի, ես իրան ուղարկել եմ գործուղման 93 թվականին Մոսկվա, օպերացիան առանց իր ստորագրություն որպես շտաբի պետ արել, հետո որ եկել ասեմ դե տեղափոխվի Հայաստանի պաշտպանության նախարարություն, դեղ լավ է, Հայաստանը Զինևիչին Աղդամի ազատագրման համար այդ օրերին, երբ որ Մոսկվայից գալիս է, տալիս են կոչ ու գեներալ մայորի կոչ, ինչ հետաքրքիր պատմություններ ունեք, սա իրականությունն է, ժողովուրդ, ես ինչ խոսում եմ, ստորակ հետ անգամ բաց չեմ թողում, իրականությունն է, բայց այդ իրականությունը ոչ ոք չգիտի ու չի էլ ուզում իմանա, որ ասում եմ, եթե մի փոքր հետ գնաք, հինը իմանաք, նորը հասկանալու, ինչի է տենց կատարվել, ասում եք չենք ընկալում, ինչ ես ասում, ընկալելու ոչ չկա, բաց ճշմարտություն, ես ասում եմ, մեղավորա ռազմական գերատեսչությունը, ոչ մեկին չեմ պաշտպանում, քաղաքական ղեկավարությունը մեղավորա այնքանով, որ նման մարդկանց նշանակելա այդ պաշտոններին, քննեն կիմանան, մեկա քննությունը ընդառնում է անվտանգությունում, ես տեղյակ եմ, ինքս հարցաքննվել եմ 3-4 անգամ, ընդհանրում է քննությունը, ավարտը կլինի, դուք կհամոզվեք ովքեր են մեղավոր և ինչ է կատարվել իրականում, ես թվերով եմ ձեզ ներկայացրել, ասում եմ պետք չի մանգալ, ներկայացրեք այն զոհերը, որ ինձ զորամասում են եղել և ովքեր են դիակները, վիրավորները թողել մարտի դաշտում փախել, այ դրանց հրամանատարների նկարների կախեք, կորպուսը, բրիգադա է, ինչ է, բոլորի պատասխանները ստանալու եք, այնքան պարզ է, չի կարադում, չես կարադում, մեկի դիակը թողեցին, երկուսին, բայց 1700, 4000 զոհ 10, 300 գերի 10, 1700 դիակը թողեց մարտի դաշտում, դա ինչ ասում, դա ասում է, որ փուչա պահան կառավարել եղել, այդ ձողքերը չի կառավարել, վերջ, դա չի ասում, քաղաքական հրամանատարը խելք չի ունեցել, թե ունեցել է, դա իրա պրոբլեմն է, խոսում ենք մարտի դաշտից, այն տարիներին ոչ մեկը չի ասել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դավաճանա, ժողովուրդ խոսում էին, ասում են, բայց որ հաղթեցին, դառան հաղթող նախագահ,